համար բողոսի բոլոր խոսքերը հավաստի են, գգամենա ասել, որ ինքը այս կան առավելություն ունենալով իրավունք ունի ամեն բանի, բայց քանի որ իր սկզբունքի համաձայն ամեն բան կարելի է, բայց ոչ ամեն բան օգտակար, հարց կուտա, միթե իրավունք չունիմ ուտելու և խմելու, կամ հավատացյալ գարանց հետ, իրենց հետ ման քալու, ինչպես որ մույս արաքյալները գրեն։ Միթե միայն ինքն է բարդավոր իր ապրուստի համար աշխատելու, միթե զինվորը իր ձախսով կծարայե պետությանը, միթե այգի դնգողը իր այգի բդուղեն չուտեր, կարելի է, որ հովիվը իր առաջացած գաթեն, հոդի գաթեն չխմե, այս ամենը նույնիսկ օրենքով հաստատված է, Մովսեսի օրենքներու մեջ իսկ գրված է, գալ անող եզան տունտը չեն գաբեր, միթե Աստված միայն եզներու համար էր, որ հոգ կդաներ, չէ որ Աստված մարդը նկատի ունի, որ մարդը հույսով պետք է վար ու ցանկ